Եթերում Ստեփանավար Նյուս հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես հաղորդումը սկսում ենք անցած շաբաթվա ամենակարևոր իրադարձության մասին խոսելով, հունվարի 28-ին նշվեց Հայոց բանակի կազմավորման 24-րդ տարեդարձը։ Տոնը հիրավի յուրաքանչյուր հայի համար սիրելի է եւ պատահական չէ, որ միջոցառումների ու նախաձեռնությունների պակաս չի լինում։ Մինչ դրանց մասին խոսելը, նշեմ, որ բանակի օրվա առիթով ուղերձ է հղել քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանը։ Հայոց հաղթական բանակի սիրելի ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ, սիրով շնորհավորում եմ հայկական բանակի կազմավորման 24-րդ տարեդարձի կապակցությամբ։ Մեր ազատությունն ու անկախությունը ոչ մեկին նվերը չէ, բազմաթիվ դժվարությունների միջով անցնելով ենք ձեռք բերել դրանք, ու այսօր բոլորիս ջանքերն ուղղված են մեր սահմանները անառիկ պահելուն։ Վերջին շրջանում առավել ակտիվացած թշնամին փորձում է ամեն օր լարվածության մեջ պահել հայ զինվորին, բայց նրա յուրաքանչյուր քայլ դատապարտված է անհաջողության։ Մեր սահմանների ու պետական նկատմամբ ցանկացած ոտնձգություն ստանում է համարժեք պատասխան։ Սահմաններից այս կողմ գտնվող իրենց մայրերի, քույրերի ու ընտանիքների կարոտը, հայրենիքի հանդեպ սերն ու պարտականության զգացումը հայ զինվորին ոգեշնչելով մղում են առաջ։ Հետադարձ ոչ մի քայլ, ոչ մի միտք անգամ թիկունքում հայրենիքն է։ Այսօր Հայաստանի զինված ուժերի զորամասերն ու ստորաբաժանումները վստահ պաշտպանում են հայրենիքի սահմանները, վախի մթնոլորտում պահելով թշնամու զինվորին ու սպային։ Մեր երկրի գլխավոր առավելություններից մեկ այն է, որ հայ ժողովուրդը ոչինչ չի խնայել ու չի խնայի իր բանակի հզորությունը պահպանելու և էլ ավելի հզորացնելու համար։ Ուստի և մեր երկրի խաղաղ ու կայուն առաջընթացն ապահով ձեռքերում է։ Մեր խաղաղ լուսաբացների համար պատասխանատու կերպով պայքարող յուրաքանչյուր զինվորի համար աղոթք ենք բարձրացնում առաստված և ևս մեկ անգամ հիշեցնում, որ հարգ եղած դեպքում հայրենիքի պաշտպանենք բոլորս։ Ռազմական աննահանջ ոգի և կամք հայրենիքի նկատմամբ անդավաճան սեր, խիզախություն, հպարտություն ու մեր երկրի յուրաքանչյուր մետրը սեփական կյանքով պաշտպանելու պատրաստակամություն, ահա այս և բազմաթիվ այլ բարձր որակներով են օժտված հայ զինվորները։ Հետևաբար ոչ թե մենք, այլ թշնամին խորհելու կարիք ունի։ Ամեն անգամ կրակոց արձակելով նա պիտի հասկանա, որ մի քանի անգամ ավելի փամփուշտ պիտի հատի իր սահմանը։ Ամեն անգամ դիվերսիա իրականացնելով թշնամին պիտի գիտակցի, որ հայ զինվորին թերագնահատած ու հայկական սահմանը հատած հետախույզը պիտի ողջ չվերադառնա։ Մենք շնորհակալ ենք հայկական երիտասարդ, բայց կայուն բանակի յուրաքանչյուր զինծառայողին, շնորհակալ ենք, որ ունենք այս գիտակցությունը, շնորհակալ ենք, որ ամեն օր հպարտանալու նոր առիթներ ենք ունենում։ Մաղթում եմ խաղաղ երկինք ու առողջություն մեր զինծառայողներին, իսկ իրենց որդիներին սպասող մայրերին, եղբայրներին սպասող քույրերին ու սիրելիներին սպասող աղջիկներին համբերություն։ Եվս մեկ անգամ շնորհավոր բոլորիս տոնը, Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Շարունակում ենք խոսել բանակի օրվա մասին։ Ստեփանավանի Անդրանիկ Մարգարյանի անվան մշակույթի պալատի ներկայացուցիչները ավանդույթը չխախտելով այս տարի ևս այցելել են Պաշտպանության նախարարության այն զորամաս, այցի մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Թույլ տվեք մեկ անգամ ևս շնորհավորել ձեզ և մեզ բոլորիս այս գեղեցիկ տոնի կապակցությամբ։ Մենք հպարտանում ենք ձեզնով, դուք եք պահապանը մեր երեխաների, մեզ բոլորիս։ Ձեր շնորհիվ են մեր սահմանները պաշտպանված։ Ստեփանավանի մշակույթի պալատը ամեն տարի նախաձեռնում է այս այն զորամաս, որտեղ ինչպես միշտ տոնական տրամադրությունը կրկնապատկվում է շնորհիվ բազմաթիվ մշակութային համալրերի ու անակնկալների։ Զորամասի պատասխանատուների որոշմամբ Ստեփանավանի Նյուս հաղորդաշարին չհաջողվեց ամբողջական նկարահանումներ իրականացնել, իհարկե անվտանգության նպատակով։ Ուստի այս հլուսաբանում ենք մասնակի նախ համերգային ծրագրից հատված։ Ավանդույթը չխախտելով մշակույթի պալատի տնօրենը զորամասում շնորհակալագիր հանձնեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի անունից։ Քաղաքապետի համար էլ շնորհակալագիր էին պատրաստել զորամասում։ Շնորհակալագրերով փոխանակվելուց հետո հյուրերը նախ նվերներ հանձնեցին զինվորներին ու նորից բոլորը անցան ուրախանալու գործին՝ երգ, պար, ասմունք ու բարձր տրամադրություն։ Այս ամենի պակասը չկար ողջ օրվա ընթացքում։
Այս ավարտին հյուրերն ու հյուրընկալողները չեն մոռանում պայմանավորվել կրկին ավանդույթի համաձայն հանդիպման վայրն ու ժամը անփոփոխ է 2017 թվականի հունվար նույն ամսաթվով զորամասում կսպասեն հյուրերի բարեկամությունը շարունակվում է Սարգիս Գոքորյան Աշիկ Հարությունյան Ստեփան Ավան Նյուս Տոնական միջոցառումը տեղի ունեցել նաև Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում, այժմ տեսանյութ այդ մասին։ Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում էլ հյուրընկալվել էին տոնի գլխավոր հերոսները, միջոցառումը կազմակերպվել էր հատուկ զինվորների համար։ Մինչ մեկնարկը Ստեփան Ավանի քաղաքապետ Միքայել Ղարակեշյանի անունից շնորհավորագիր հանձնվեց զորամասի անձնակազմին։ Մշակույթի և ժամանցի կենտրոնը ևս շնորհավորագիր էր պատրաստել պաշտոնական մասից հետո հերթը հասավ մշակութային համարներին։ Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնի ներկայացուցիչները միջոցառման հաջորդ օրն էլ այցելել են զորամասերից մեկը, միջոցառման ծրագիրը տեղափոխելով արդեն զինվորների հարկի տակ, զորամասում էլ կենտրոնը համագործակցության համար շնորհակալագրի է արժանացել։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփան Ավան Նյուս։ Հիմա աշխատանքային շաբաթվա մասին խորհրդակցություն է տեղի ունեցել Ստեփան Ավանի քաղաքապետարանում օրակարգի առավել ուշագրավ հարցերի մասին առաջարկվող տեսանյութում։ Աշխատանքային խորհրդակցության առաջին հատվածում պատասխանատուները քաղաքապետ Միքայել Ղարակեշյանին զեկուցեցին կատարված աշխատանքների մասին, որից հետո քաղաքապետը անդրադարձավ օրակարգային հարցերին։ Վերջինս նախ խոսեց զնամաքրման աշխատանքներից, համապատասխան կազմակերպությունը այդ աշխատանքը կատարում է սահմանված կարգով։ Դժգոհություններ կան, սակայն կենտրոնական փողոցում գտնվող կառույցների ներկայացուցիչներից։ Քաղաքապետարանը իհարկե կազմակերպում է մայթերի մաքրման գործընթաց, բայց շատ հաճախ այս կամ այն խանութի դիմաց վտանգավոր մերկասարույց ձեռներեցները չնկատելու են տալիս այն, ինչ դա կարելի է վերացնել ընդամենը կես կիլոգրամ աղով։ Շատերն էլ ձյունը մայթից մաքրում են ու կուտակում փողոցում, որը ևս անթույլատրելի է։ Խոսելով արդեն սեփական եկամուտների հավաքագրման մասին, քաղաքապետը ևս մեկ անգամ հիշեցրեց պատասխանատուներին, որ դժվարամիսներ են ու գործընթացը պետք է իրականացնել զգոնությամբ։ Հունվարին այդ աշխատանքները տվել են ցանկալի արդյունք, ուստի պետք է նույն ոգով շարունակել։ Միքայել Ղարակեշյանը առադարձավ նաև այսպես կոչված հարցական հողատարածքներ, Վերջինս վստահ է, որ դրանց թիվը փոքր չէ և պետք է աշխատանքներ տանել հողերի տերերին գտնելու ուղղությամբ, իսկ եթե սեփականատերը չկա, բայց հողատարածքը շահագործվում է, ապա պետք է այդ հարցին օրինական ճանապարհով լուծում տալ։ Հանձնարարվեց հնարավորինս սեղմ ժամկետներում հստակեցում մտցնել այս հարցում։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև այլ հարցեր, տրվեցին նոր հանձնարարականներ։ Սարգիս Գոքորյան, Աշիկ Հարությունյան, Ստեփան Ավան Նյուս։ Դուք դիտում եք Ստեփան Ավան Նյուս հաղորդաշարի հերթական թողարկումը, շնորհակալություն ուշադրության համար, հաջողություն։ Հայ մեծանուն դերասան Սոս Սարգսյան, Ստեփան Ավանցի դերասանին Ստեփան Ավանի պատվավոր քաղաքացու կոչումը շնորվել է մոտ 2 տասնամյակ առաջ։ Այժմ քաղաքի փողոցներից մեկը հենց նրա անունով է, նույն փողոցի հարևանությամբ գտնվող Սպոսայգում էլ կանգնեցված է դերասանի արձանը։